Բարև ձեզ։ Արցախի հանրային հեռուստատեսության եթերում հետաշվարկ ինտելեկտուալ խաղվարձույթն է, ես նրավարող Արամայիս Աղաբեկյանը։ Ինչպես արդեն գիտենք, յուրաքանչյուր թիմում խաղում են 5-ական խաղացող։ Յուրաքանչյուր ճիշտ պատասխանի դիմաց թիմը լքում է 1 խաղացող։ Ձեր առջև դրված գրատախտակներին, երբ որ լսվի ձայնային ազդանշանը եւ 10 վայրկյան մնա, դուք պետք է ձեր պատասխանները գրեք եւ բարձրացնեք ու թիմի ավակը պետք է հնչեցնի այն։ Ճիշտ պատասխանի դեպքում միջակայանությամբ 1 խաղացող լքելու է խաղը։ 4-4 հաշվի դեպքում արդեն խաղալու ենք միջև առաջին ճիշտ եւ սխալ պատասխանները։ Հիշեցնեմ նաեւ, որ յուրաքանչյուր թիմի ավակ ունի 1 անգամ օգտվելու վետո իրավունքից, եթե թիմի ավակը լքում է խաղը, ապա վետո իրավունքը տրամաբանորեն անցնում է թիմին։ Խաղի կանոնները պարզ են։ Այժմ ներկայացնեմ թիմերին եւ թիմերի կազմը։ Այսօր մեր հետ խաղում են Error 404 եւ Ինտերնացիոնալ թիմերը։ Ինտերնացիոնալ թիմի ավակ Ղազարյան Արման, Մնացականյան Սասուն, Արստամյան Մանվել, Հակոբյանյան Գեղամ եւ Իվանյան Էմանուել։ Error 404 թիմի ավակ Թադևոսյան Ռուզաննա, Հայրապետյան Արսեն, Հայրապետյան Ֆլորա, Կիրակոսյան Վարդուհի եւ Մխիթարյան Անահիտ։ Միջև խաղին անցնելը հիշեցնեմ, որ մեր խաղի հովանավորն է BH Brands-ի Company ընկերությունը իր Մադաթով բրենդով։ Մադաթով ազնվաբարո եւ ավանդական։ Հարգելի թիմեր, հաջողություն եմ մաղթում ձեզ։ Հետաշվարկը սկսված է։ Հարց առաջին. Գովազդի մասնագետը սպառողների նախասիրությունների խորը էության մասին այսպես է արտահայտվել. Մարդիկ ոչ թե մեքենա են գնում, այլ հեղինակություն, պրեստիժ, ոչ թե նարինջ, այլ կենսունակություն, մարդիկ ոչ թե լոտո են գնում, այլ ժամանակ։ Մարդիկ ոչ թե մեքենա են գնում, այլ հեղինակություն, պրեստիժ, ոչ թե նարինջ, այլ կենսունակություն, ոչ թե լոտո, այլ ինչ։ Տասը վարկյան։ Ժամանակ։ Խնդրեմ թիմի ավակներ, ձեր պատասխանները։ Բախտ, հաջողություն։ Բախտ, հաջողություն։ Մենք համակարծիք ենք, հաջողություն։ Բախտ, հաջողություն։ Հետաքրքիր է նման օրինակ տրամաբանությունը։ Մարդիկ ոչ թե մեքենա են գնում, այլ հեղինակություն, պրեստիժ, ոչ թե նարինջ, այլ կենսունակություն, ոչ թե լոտո, այլ հույս։ Հաշիվը չի բացվել, մենք շարունակում ենք։ Հարցը երկար է, եթե ցանկանում եք, կարող եք գրառում կատարել։ Հագնում եք հրակայուն արտահագուստը, դնում եք սաղավարտը, ու սկսվում է շարժումը։ Ձեր մարմինը ժամանակ առ ժամանակ ծանրանում է, դուք ուժեղ քրտնում եք, արագանում է սրտի աշխատանքը, բարձրանում է ճնշումը, գնալով ավելի է բարթանում իրավիճակը, ձեր սիրտը կարծես փախչում է տեղից, աչքերի առջև մտնում է, ոտքերը անզգայանում են,
Ջրի ու աղի մեծ կորուստից եւ թթվածնի պակասից ուղեղը հրաժարվում է աշխատել, ոտքերը սկսում են ցնցվել, դուք ամբողջությամբ կորցնում եք ինքնակառավարումը, եւ այսպիսի անհարմար պայմաններում դուք անցկացնում եք համարյա երկու ժամ, դուք ամրացված եք թիկնաթորին վեց տեղով, ազատ են միայն ձեռքերը, ոտքերը ու աչքերը, բայց դրանք էլ ծանրաբեռնվածությունից երբեմն թերանում են, եւ դուք վարկյանի 100-երորդական պահով գուրանում եք, իսկ որ մասնագիտության մասին է խոսքը։ Հագնում եք հրակայուն արտահագուստը, դնում եք սաղավարտը ու սկսվում է շարժումը։ Ձեր մարմինը ժամանակ առ ժամանակ ծանրանում է, դուք ուժեղ քրտնում եք, արագանում է սրտի աշխատանքը, բարձրանում է ճնշումը, գնալով ավելի է բարդանում իրավիճակը, ձեր սիրտը կարծես փախչում է տեղից, աչքերի առջև մտնում է, ոտքերը անզգայանում են, ջրի ու աղի մեծ կորուստից եւ թթվածնի պակասից ուղեղը հրաժարվում է աշխատել, ոտքերը սկսում են ցնցվել, դուք ամբողջությամբ կորցնում եք ինքնակառավարումը, եւ այսպիսի անհարմար պայմաններում դուք անցկացնում եք համարյա երկու ժամ, դուք ամրակցված եք թիկնաթորին վեց տեղով, ազատ են միայն ձեռքերը, ոտքերն ու աչքերը, 10 վարկյան, բայց դրանք ծանրաբեռնվածությունից երբեմն թերանում են, եւ դուք վարկյանի 100-երորդական պահով կուրանում եք, որ մասնագիտության մասին է խոսքը։ Ժամանակ։ Դիեզերա գնաց։ Դուք սկսում եք տրամաբանությամբ կրկին նմանվել։ Ձեզ պետք է հուշեր երևի երկու ժամ տարբերակը։ Խոսքը ֆորմուլայի ավտոարշավորթի մասին է, այլ ոչ թե դիեզերա գնացի։ Հաշիվը չի փոխվել, մենք շարունակում ենք։ Կլոդ Լելուշը գտնում է, որ մենք բոլորս կինեմատոգրաֆիստներ ենք։ ԻՑՆ-ը մարդը ունի ամենակատարյալ կամերան, աչքը եւ ամենալավ միկրոֆոնը, ականջը։ Անվանեք Լելուշի կարծիքով ամենահանճարեղ մոնտաժողին։ Ժամանակ։ Մենք բոլորս կինոմատոգրաֆիստներ ենք։ ԻՑՆ-ը մարդը ունի ամենակատարյալ կամերան, աչքը եւ ամենալավ միկրոֆոնը, ականջը։ Անվանեք ամենահանճարեղ մոնտաժողին։ Տասվարքյան։ Ժամանակ։ Խնդրեմ թիմի ավակներ։ Մեր կարծիքով խոսքը գտնում է լեզվի մասին։ Լեզվի մասին։ Դուք։ Մեր կարծիքով խոսքը ուղեղի երևակայության մասին է խոսք։ Խոսքը ուղեղի թե երևակայության մասին է։ Դրանք միևնույն Ես ձեզ ուղիղ հարց եմ տալիս, ինձ տալիս եք մեկ պատասխան։ Խոսքը ուղեղի թե երևակայության մասին։ Ուղեղ։ Պարզ է ձեր պատասխանը։ Կլոդ Լելուշը գտնում էր, որ մենք բոլորս կինոմատոգրաֆիստներ ենք։ ԻՑՆ-ը մարդը ունի ամենակատարյալ կամերան, աչքը եւ ամենալավ միկրոֆոնը, ականջը։ Անվանեք Լելուշի կարծիքով ամենահանճարեղ մոնտաժողին։ Նրա կարծիքով ամենահանճարեղ մոնտաժողը ուղեղն է, 1-0։ Եվ ըստ խաղի կանոնների error 404 թիմից խաղը լքում է թիմի ավակ Թադևոսյան Ռոզաննան, ինչ ենք անում։ Հաջողություն ենք մաղթում Թադևոսյան Ռոզաննային։
Խաղի հաշիվն է 1-0, մենք շարունակում ենք։ Ալֆան ամեն դեպքում հանդգնություն է։ Միաժամանակ վստահություն սեփական ուժերին։ Վարժեցնում է միտքն ու մարմինը կոկիկության, հետևողականության և մանրախնդրության։ Սովորեցնում է հանուն գիտության գնալ զողողության, զարգացնում է հնարամտությունը, արտիստիզմը և ի վերջո հիշողությունը։ Անվանեք Ալֆան, որի մասին այսպես հետաքրքիր անդրադարձ է արվել արգումենտ և փաստ թերթը։ Ժամանակ։ Ալֆան ամեն դեպքում հանդգնություն է։ Միաժամանակ վստահություն սեփական ուժերին։ Վարժեցնում է միտքն ու մարմինը կոկիկության, հետևողականության և մանրախնդրության։ Սովորեցնում է հանուն գիտության գնալ զողողության։ Զարգացնում է հնարամտությունը, արտիստիզմը և ի վերջո հիշողությունը։ Անվանեք Ալֆան, որի մասին այսպես հետաքրքիր անդրադարձ է արվել արգումենտ և փաստ թերթը։ Տասվարկեմ։ Ժամանակ։ Խնդրեմ թիմի ավակներ։ Մեր կարծիքով խոսքը գնում է ստի մասին։ Ստի մասին է ձեր կարծիքով։ Գուցե շախմատ։ Շախմատի մասին է ձեզ։ Խոսքը ծածկաթերթիկի շպարգալկայի մասին է։ 1-0 խաղի հաշիվը չի փոխվել։ Ծափահարենք հարցին, հարցի իսկապես շատ լավ հարց է։ Ուշադրություն, հարցը։ Ժամանակակից մի ռուսական ֆիլմում մայրը սովորեցնում է որդուն. Վերցնում ես փողը, դնում ես դրամապանակի մեջ, դրամապանակը փակում ես։ Ինչ է սովորեցնում մայրը որդուն։ Ժամանակ։ Մայրը սովորեցնում է որդուն ժամանակակից ֆիլմում. Վերցնում ես փողը, դնում ես դրամապանակի մեջ, դրամապանակը փակում ես։ Ինչ է սովորեցնում մայրը որդուն ռուսական ֆիլմում։ Վերցնում ես փողը, դնում ես դրամապանակի մեջ, դրամապանակը փակում ես։ Տասվարկյան։ Ժամանակ։ Գողանալ։ Գողանալ ես ուղղում։ Մենք նույնպես մտածում ենք խոսքը գողության մասին։ Խոսքը գողության մասին է։ Արդեն երրորդ աստիճանով դուք տրամաբանությամբ կրկնվում եք։ Ժամանակակից մի ռուսական ֆիլմում մայրը սովորեցնում է որդուն. Վերցնում ես փողը, դնում ես դրամապանակի մեջ, դրամապանակը փակում ես։ Ժողովուրդ, խոսքը պելմենի պատրաստելու մասին է։ Ռուսական ֆիլմում։ Իհարկե ոչ, որովհետև պելմենին փակվում է, ժողովուրդ, բրդուճը ոչ։ Լավ, խաղի հաշիվը չի փոխվել, մենք շարունակում ենք։ Ֆիշերը հիշում է։ Անցել ենք շախմատային հարցի, ժողովուրդ։ Ֆիշերը հիշում է։ Մի անգամ Կարպովի հետ մրցամարտի ժամանակ վերջում երկուսին էլ մնում էր մի քանի վայրկյան քայլի համար մտածելու։ Նա սեղմում է շախմատային ժամացույցի կոճակը ու ասում. Վաշ խոտ
գրոսմաստեր։ Կարպովը խառնվում է իրար, ժամանակը սպառվում է, իսկ դրոշակը ընկնում է։ Ինչն էր պատճառը։ Ժամանակ։ Փիշերը հիշում է, մի անգամ Կարպովի հետ մրցամարտի ժամանակ վերջում երկուսին էլ մնում էր մի քանի վայրկյան քայլի համար մտածելու։ Նա սեղմում է շախմատային ժամացույցի կոճակը և ասում. «Վաշխոտ, գրոսմաստեր, Կարպովը խառնվում է իրար, ժամանակը սպառվում է, իսկ դրոշակը ընկնում է, ինչն էր պատճառը»։ Տաս վարկյան։ Ժամանակ։ Հարգելի Error 404 թիմ, մենք արդյունքով այդ քայլով նա պետք է գրոսմաստեր դառնա։ Գրոսմաստեր դա հետա։ Ֆիշերը սխմել էր առանց քայլ կատարելու։ Ֆիշերը սխմել էր առանց։ Ոչ մեկիդ չզարմացրեց այն հանգամանքը, որ Ֆիշերը ասում էր «Վաշխոտ, գրոսմաստեր»։ Ֆիշերը հիշում է, մի անգամ Կարպովի հետ մրցամարտի ժամանակ վերջում երկուսին էլ մնում էր մի քանի վայրկյան քայլի համար մտածելու, նա սեղմում է շախմատային ժամացույցի կոճակը և ասում. «Վաշխոտ, գրոսմաստեր, Կարպովը խառնվում է իրար, ժամանակը սպառվում է, իսկ դրոշակը ընկնում»։ Ֆիշերը ռուսերեն էր խոսացել, դրանից Կարպովը զարմացել էր։ Ճիշտ պատասխան չունենք, ծափահարենք հարցին։ 1-0, հարգելիներս, գրիայի պես ենք շարժում։ Հաջորդ հարցը։ Ներկայումս դրա տարեկան շրջանառությունը գնահատվում է մոտ $500 միլիարդ, ինչը որ թույլ է տալիս համարել երրորդը նավթային բիզնեսի ծուզենքի վաճառքից հետո։ Այդ տերմինը ըստ լեգենդի ի հայտ է եկել 90 տարի առաջ, իշնորհիվ Ալ Կապոնեի, իսկ դրա հանցակազմը նախատեսված է Արցախի Հանրապետության քրեական օրենսգրքի 158-րդ հոդվածով։ Ինչի մասին է խոսքը։ Ներկայումս դրա տարեկան շրջանառությունը գնահատվում է մոտ $500 միլիարդ, ինչը որ թույլ է տալիս համարել երրորդը նավթային բիզնեսի ծուզենքի վաճառքից հետո։ Այդ տերմինը ըստ լեգենդի հայտ է եկել 90 տարի առաջ, իշնորհիվ Ալ Կապոնեի, իսկ դրա հանցակազմը նախատեսված է Արցախի Հանրապետության քրեական օրենսգրքի 158-րդ հոդվածով։ Ինչի մասին է խոսքը։ Տաս վարկյան։ Ժամանակ։ Մենք արդյունքով թմրամիջոցների մասին խոսում ենք, ավանդության համաձայն համակարծենք ենք մեր մրցակցի հետ։ Այո։ Չորրորդ անգամ ասում են նույն տեղը։ Չի հայտնվում արկը, բայց փաստորեն հայտնվում է։ Խոսքը փողերի լվացման մասին է։ Հանցավոր ճանապարհով ստացված եկամուտների օրինականացումը, քրեական օրենսգիրք 198-րդ հոդված։ Հետհաշվարկը շարունակվում է 1-0, հարցը։ Ալեքսեյ Պիանովի ստեղծագործության մեջ այդ անգլացին քնքշորեն շոյում է գլխին առաջացած կոշտուկը, անվանեք անգլացուն։ Տվեք անգլացու անունը։
Ալեքսեյ պիանովի ստեղծագործության մեջ այդ անգլացին քնքշորեն շոյում է գլխին առաջացած կոշտուկը։ Կոշտուկը շիշկան է, ժողովուրդ, անվանեք անգլացուն։ Երկու թիմերն էլ պատասխանում են։ Դե ժամանակ կանգնեցնենք առանց այդ Նյուտոնի մասին է խոսքը։ Նույնպես Նյուտոնի մասին է։ Ալեքսեյ պիանովի ստեղծագործության մեջ այդ անգլացին քնքշորեն շոյում է գլխին առաջացած կոշտուկը։ Փառքդ շատ Տեր Աստված, Նյուտոն, 2-1։ Եվ Ինտերնացիոնալից խաղը լքում է Ղազարյան Արմանը, ինչ ենք անում։ Գնում է Արմանը։ Լավ։ Եվ Error 404 թիմից խաղը լքում է Հայրապետյան Ֆլորան, ինչ ենք անում։ Գնում է։ 2-1, մենք շարունակում ենք։ Աշխարհը թատրոն է։ Ասել է մեծ փիլիսոփան դեռևս Քրիստոսից առաջ, իսկ ռուս դերասանը ավելացրել է. Այո, մենք բոլորս դերասան ենք, իսկ ով որ դերասան չի, նա ավարտեք միտքը։ Աշխարհը թատրոն է, ասել է մեծ փիլիսոփան դեռևս Քրիստոսից առաջ, իսկ ռուս դերասանը ավելացրել է. Այո, մենք բոլորս դերասան ենք, իսկ ով որ դերասան չի, նա ավարտեք միտքը։ Երկու թիմերն էլ պատասխան ունեն։ Կանգնեցնենք ժամանակը։ Խնդրեմ։ Մեր կարծիքով ով հանդիսատեսը, ով։ Բարձր ձեր պատասխանը։ Մեր կարծիքով հուշարարի մասին։ Հուշարարի մասին է խոսքը։ Աշխարհը թատրոն է, ասել է մեծ փիլիսոփան դեռևս Քրիստոսից առաջ, իսկ ռուս դերասան ավելացրել է. Այո, մենք բոլորս դերասան ենք, իսկ ով որ դերասան չի, նա դերասանուհի է, ժողովուրդ։ Կուրտ Վոնեգութի ֆանտաստիկ պատմվածքի մեջ քահանան ասում է, որ ամենամեծ դան արդեն ստեղծվել է Աստված, դա մեր երկիրը, անվանեք դա, ժամանակ։ Դա մեր երկիր մոլորակ։ Կուրտ Վոնեգութի ֆանտաստիկ պատմվածքի մեջ քահանան ասում է, որ ամենամեծ դա արդեն ստեղծել է Աստված, դա մեր երկիրն է, անվանեք։ Տասվարկյան։ Ժամանակ։ Գանց։ Գանց։ Մի կարծիք խոսքը տան մասին է։ Խոսքը տան մասին է։ Ֆանտաստիկ պատմվածքի մեջ տան մասին է, զարմանալի պատասխաններ եք տալիս։ Կուրտ Վոնեգութի ժամանակ։ Ֆանտաստիկ պատմվածքի մեջ քահանան ասում է, որ ամենամեծ դան արդեն ստեղծել է Աստված, դա մեր երկիրն է։ Խոսքը դիեզերանավի մասին է։ Խաղի հաշիվը չի փոխվում, մենք շարունակում ենք։ Գերմանացի փիլիսոփան այն համեմատել է երիտասարդ աղջկա հետ,
որը երբեմն մերժում է այն, ինչ որ ձեզ տրամադրել է հարյուրավոր անգամներ, իսկ երբեմն էլ հանկարծակի հենց ինքն է առաջարկում այն, ինչի մասին, որ էլ չեք էլ մտածում, ինչի մասին է խոսքը։ Գերմանացի փիլիսոփան այն համեմատել է երիտասարդ աղջկա հետ, որը երբեմն մերժում է այն, ինչ որ ձեզ տրամադրել է հարյուրավոր անգամներ, իսկ երբեմն էլ հանկարծակի հենց ինքն է առաջարկում այն, ինչի մասին, որ էլ չեք էլ մտածում, ինչի մասին է խոսքը։ Սվարկյա։ Ժամանակ։ Կարծիքով խոսքը ճակատագրի մասին է։ Նորից նույն։ Խոսքը ճակատագրի մասին է։ Գերմանացի փիլիսոփան այն համեմատել է երիտասարդ աղջկա հետ, որը երբեմն մերժում է այն, ինչ որ ձեզ տրամադրել է հարյուրավոր անգամներ, իսկ երբեմն էլ հանկարծակի հենց ինքն է առաջարկում այն, ինչի մասին, որ էլ չեք էլ մտածում, խոսքը հիշողության մասին է, ժողովուրդ, հիշողության։ Հաղի հաշիվն է 2-1, մենք շարունակում ենք։ Մի պատմվածքի հերոս, որի սիրեցյալը ապրում էր կղզու վրա, դժգոհում է, որ չի կարող անել դա։ Քրիստոսը արեց դա, ինչ երեք բառով է փոխարինված, արեց դան։ Երկու թիմերն էլ պատասխան ունեն, ժամանակը կանգնեցնում ենք, խնդրեմ։ Մեր պատասխանը քայլել ջրի վրա։ Ծովի ուղակի, նույնը։ Քայլել ջրի վրայով, քայլել ծովի վրայով, երկու պատասխաններն էլ ճիշտ են։ Խաղը լքում է Error 404-ից Մխիթարյանն Ահիտը, ինչ ենք անում։ Օգտվում ենք վետո իրավունքից, չենք օգտվում։ Եվ Իվանյան Էմանուելն է լքում։ Երկու թիմերն էլ դեռևս պահպանել են վետոյի իրավունքը։ Հարգելի գիտակներ, խաղի հաշիվն է 3-2, մենք շարունակում ենք։ Հայտնի գրող Դոստոևսկին ասում է. իսկական ճշմարտությունը միշտ անհավանական է։ Իսկ իր կարծիքով ինչ էր պետք անել, որպեսզի այն ավելի հավանական դառնա։ Հայտնի գրող Դոստոևսկին ասում է. իսկական ճշմարտությունը միշտ անհավանական է։ Իսկ իր կարծիքով ինչ էր պետք անել, որպեսզի այն ավելի հավանական դառնա։ Ասվարկյան, ունենք, խնդրեմ։ Ասել այն հումորով։ Ասել այն հումորով։ Իր պատասխանն այն պետք է ուրիշից հարցնել։ Այն պետք է ուրիշից հարցնել։ Հայտնի գրող Դոստոևսկին ասում էր, իսկական ճշմարտությունը միշտ անհավանական է։ Իսկ իր կարծիքով ինչ էր պետք անել, որպեսզի այն ավելի հավանական դառնա։ Մի քիչ էլ սուտ խառնել էր պետք ճշմարտությանը։ Գրել եք, ես տեսել եմ, որ գրել եք, ես տեսել եմ, թե ինչպես եք ջնջել։ Խաղի հաշիվն է 3-2, մենք շարունակում ենք։ Թութակին հարցնում են. Ինչու ես դու վանդակում։
որովհետև ես ավարտեք միտքը։ Երկու թիմերն էլ պատասխան ունեն։ Խնդրեմ։ Մենք հասկով որ թուտակը խոսել գիտի։ Որովհետև խոսել գիտեմ, որովհետև խոսում եմ։ Թուտակին արսում են, ինչու ես դովանդակում, որովհետև ես խոսել գիտեմ։ Խաղի հաշիվն է 4-3, մենք հասնում ենք վիճակահանության։ Արստամյան Մանվելն է խաղալքում։ Եվ Կիրակոսյան Վարդուհին ինչ ենք անում։ Վետոյի իրավունքից օգտվում ենք։ Տրամաբանորեն խաղալքում է Հայրապետյան Արսենը։ Հարգելի գիտակներ, խաղի հաշիվն է 4-3։ Ուշադրություն հարցը։ Սան Ֆրանցիսկոյի կոնֆերանսում դեռևս 1945 թվականին մի դիպլոմատ ասել է. Երբ երկու փոքր պետություն սկսեն զինված կոնֆլիկտ, ապա ավելի շուտ կոնֆլիկտը կանհետանա։ Երբ պատերազմական իրավիճակում հայտնվեն մեկ մեծ և մեկ փոքր պետություն, ապա կվերանա փոքրը։ Երբ կոնֆլիկտի մեջ հայտնվեն երկու մեծ տերություն, ապա կվերանա դա։ Կանխատեսումը առ այսօր չի իրականացել։ Անվանեք դան։ Սան Ֆրանցիսկո 1945 թվական, երբ երկու պետություն սկսեն զինված կոնֆլիկտ, ապա ավելի շուտ կոնֆլիկտը կանհետանա։ Երբ պատերազմական իրավիճակում հայտնվեն մեկ մեծ և մեկ փոքր պետություն, ապա կվերանա փոքրը։ Երբ կոնֆլիկտի մեջ հայտնվեն երկու մեծ տերություն, ապա կվերանա դա։ Կանխատեսումը առ այսօր չի իրականացել։ Անվանեք դա։ Երկու թիմերն էլ պատասխան ունեն։ Նիվարկյան ժամանակը կանգնեցնենք և լսենք ձեզ։ Խնդրեմ։ Երկիր մոլորակ։ Երկիրը։ Երկիրը։ Ձեզ թվականը ոչինչ չուշեց։ Սան Ֆրանցիսկոյի կոնֆերանսում դեռևս 1945 թվականին մի դիպլոմատ ասել է. Երբ երկու փոքր պետություն սկսեն զինված կոնֆլիկտ, ապա ավելի շուտ կանհետանա կոնֆլիկտը, երբ պատերազմական իրավիճակում հայտնվեն մեկ մեծ և մեկ փոքր պետություն, ապա կվերանա փոքրը։ Երբ կոնֆլիկտի մեջ հայտնվեն երկու մեծ տերություն, ապա կվերանա Միացյալ ազգերի կազմակերպությունը, ՄԱԿ-ը։ Սան Ֆրանցիսկոյում 45 թվականի ապրիլի 25-ից հունիսի 26-ը 50 երկրների ներկայացուցիչներ միաձայն ընդունեցին ՄԱԿ-ի կանոնադրությունը։ Ուշադրություն հարցը։ Հնում այդ բառով էին անվանում հաղցրավենիքներ և կենցաղային իրեր վաճառողին։ Հետո այդ բառը յուրացրեցին փիլիսոփաները, իսկ յուրաքանչյուր իրեն հարգող սովետական քաղաքացի պարտավոր էր լինել այդպիսին։ Ասացեք այդ բառը։ Հնում այդ բառով անվանում էին քաղցրավենիքներ և կենցաղային իրեր վաճառողին, հետո այդ բառը յուրացրեցին փիլիսոփաները, իսկ յուրաքանչյուր իրեն հարգող սովետական քաղաքացի պարտավոր էր լինել այդպիսին։ Ասացեք այդ բառը։ Սվարկյան, պատասխան ունենք, ժամանակը չսպանենք, ընտրեն։ Ընկեր բառը։ Ընկեր բառը։ Կո։ Հետաքրքիր պատասխաններ են։ Հնում այդ բառով էին անվանում, այսինք ըստ ձեզ հնում քաղցրավենիքներ և կենցաղային իրեր վաճառողին կոմունիստ էին անվանում։
Հետո այդ բառը յուրացրեցին փիլիսոփաները, իսկ յուրաքանչյուր իրեն արգող սովետական քաղաքացի պարտավոր էր լինել այդպիսին։ Խոսքը մատերիալիստի մասին է, ժողովուրդ, խաղի արշիվը չի փոխվել։ Մենք շարունակում ենք։ Դրանք կարող են լինել հազարավոր։ Կարող են լինել նաև հաճելի։ Իսկ Միքելանջելոյի կարծիքով դրանք են ստեղծում կատարելությունը, որն ինքնին արդեն դա չէ։ Անվանեք դա կամ անվանեք դրանք։ Երկու թիմերն էլ պատասխաններ ունեն։ Խնդրեմ։ Պատահականություն։ Պատահականություն։ Աստղեր, համաստեղություն։ Աստղեր, համաստեղություն։ Դրանք կարող են լինել հազարավոր, կարող են լինել նաև հաճելի։ Իսկ Միքելանջելոյի կարծիքով դրանք են ստեղծում կատարելությունը, որ ինքնին արդեն դա չէ։ Խոսքը, ժողովուրդ, մանրուքների մասին է։ Խաղի արշիվը չի փոխվել, ծափահարենք միմյանց, ոգևորենք։ Ուշադրություն, հարցը։ Մի շվեցարական ընկերություն սկսեց իր արտադրանքի հետ առաջարկել երաժշտական սկավառակներ Բրազիլիայի, Եթովպիայի, Հայիթի, Յամայկայի եւ այլ երկրների էթնիկ երաժշտությամբ։ Ինչ էր վաճառում այդ ընկերությունը։ Մի շվեցարական ընկերություն սկսեց իր արտադրանքի հետ առաջարկել երաժշտական սկավառակներ Բրազիլիայի, Եթովպիայի, Հայիթի, Յամայկայի եւ այլ երկրների էթնիկ երաժշտությամբ։ Ինչ էր վաճառում այդ ընկերությունը։ Երկու թիմերն էլ պատասխան ունեն։ Կանգնեցնենք ժամանակը։ Խնդրեմ։ Կոսմետիկա։ Սուրճ։ Կոսմետիկա եւ սուրճ։ Մի շվեցարական ընկերություն սկսեց իր արտադրանքի հետ առաջարկել երաժշտական սկավառակներ Բրազիլիայի, Եթովպիայի, Հայիթի, Յամայկայի եւ այլ երկրների էթնիկ երաժշտությամբ։ Այդ ընկերությունը սուրճ էր վաճառում 4-4։ Եվ Ինտերնացիոնալից Մնացականյան Սասունն է խաղը լքում։ Ինչ ենք անում։ Վետո։ Վետո։ Տրամաբանորեն խաղը լքում է Հակոբջանյան Գեղամը։ Խաղի արշիվը դառնում է 4-4։ Մենք շարունակում ենք։ Մի գրքում նկարագրվում է նման տեսարան։ Ուսուցիչը իր աշակերտին խորհուրդ է տալիս։ Նա դաշնամուր չի, որ պետք է բրդել։ Նա քար չի, որ պետք է բարձրացնել։ Նա փուչիկ չէ, որ պետք է բռնել։ Նա կույր մարդ չէ, որին պետք է ցույց տալ ճանապարհը։ Իսկ ով է նա։ Thank you.
քանի որ վճռական պահ է եւ երկուսը էլ պատասխան ունեն։ Եթե 2-3 պատասխաններ է գրել, 1 պատասխան, առաջի բառը ինչ գրած է, դա է համարելու ճիշտ։ Խնդրեմ, դուք պատասխան չունեք, թե։ Պարողուհի, ում հետ պարում ես։ Եվա, բարձր ձեր պատասխանը։ Մի գրքում նկարագրված է նման տեսարան, ուսուցիչի իր աշակերտին խորհուրդ է տալիս. Նա դաշնամուր չի, որ պետք է բրդել, նա քար չի, որ պետք է բարձրացնել, նա փուչիկ չէ, որ պետք է բռնել, նա կույր մարդ չէ, որին պետք չէ ցույց տալ ճանապարհը։ Նա պարուհի է, 5-4 եւ մենք ունենք հաղթող։ Հաստորեն այս խաղում հաղթեց Error 404 թիմը, Ինտերնացիոնալ եւ Error 404 թիմերի միջև դժվար պայքարում հաղթեց Error 404 թիմը։ Իսկ ես հիշեցնում եմ, որ մեր նախագծին աջակցում է Valex Garden հյուրանոցա ռեստորանային համալիրը։ Կհանդիպենք հաջորդ շաբաթ։